Ես ինձ հիշում եմ դեռ մանկապարտեզից, որ ես երգում էի։ Ինձ մանկապարտեզում չէին քնածում։ Բոլոր երեխեքը քնում էին, ինձ տանում էին այսպես վարիչի կաբինետ, ու ես երգում էի։ Մայրիկից եմ ես լսել։ Այն ինչ որ ինքը երգում էր, ես երգում էի մանկապարտեզում։ Լանջեր մարջան, մաչկալես, բեզարածես, դլեյաման։ Ախ, ես գիշեր։ Լիքը ծոծաներ էին լցվում այդ կաբինետում, ես էլ երգում էի իրանց համար այդ պարտի երգերը։ Ու դա տեղափոխվեց դպրոց, դպրոցում նույն բանը եղավ։ Առանձին ինձ պահում էին միշտ դասերից հետո, ես երգում էի։ Տեղափոխվեց երաժշտական դպրոցում, շատ լավ դաշնակահար էի։ Այդպես շատ շարունակվեց մինչև ասեմ այսօր։ Հիմա թե ինչ էր, երբանից էր, դա էր։ Էլ չգիտեմ թե հետո ինչ եմ զգացել։ Որդուն չկար ծով աստղիկը։ 35 տարից ավել բեմում լինել իհարկե ունենում ես դժվարություններ։ Այդ դժվարությունները բոլորը լուծվելիք են։ Ես չեմ հիշում քանի համերգ եմ տվել իմ կյանքի ընթացքում, բայց ամեն մի համերգ ինձ թվում է առաջինն է իմ կյանքում։ Ամեն մի երգիչ, երգչուհի, արվեստի մարդ ունի իր էտալոնը։ Ունի մի գործ, ունի մի դեր կատարած, որ հատուկ ոնց որ իվերուս ստեղծված է իրեն համար։ Ծով աստղիկը երևի որ Լորա Մարտիրոսյան, նույն բանն է։ Հուզվում եմ, որպես այդպիսին, իմ մենահամերգների ժամանակ և սկզբից, որովհետև մի ամբողջ դահլիճ, լեպլեցում, դու պիտի երգես իրենց մոտ մի ամբողջ, երկու ժամ, երկուսուկես ժամ, արդեն կախված է ժողովրդից, թե ժողովրդը ինչ կան կուզենա երգել։ Որ ինձ ասում են անակնկալ կա, ասում համերգը ծեր անակնկալը, ես գնում եմ բան համերգի, դահլիճ եմ մտում, ես չգիտեմ դեռ ինչեր է այնտեղ տեղի ունենալու։ Իմ ծրագիրը ժողովուրդ է կազմում, հանդիսատեսը հենց է դահլիճի։ Շատ բաներ ունեմ անելու, դեռ իմ ծրագրերը այնքան շարունակվող ծրագրեր են։ Այնպես պիտի անենք, որ մեր ազգին ճանաչեն աշխարհում, իմ դա պարտականություն է իմ մոտ, դա պիտի անեմ։ Մենք պիտի աշխարհին ծանոթացնենք մեր արվեստի հետ, այո, և այսօր աշխարհին հետաքրքրում է ազգայինը, ի ուրախություն մեզ։ Մինչև 15 թվական Never Again ծրագիրը շատ աշխատանք ունի անելու։ Մեզ դեպի 100-ամյակ արդեն 3-3.5 տարի է մնացել։ Մենք ամեն տարի մեր դուրը, այդ ծրագրի դուրը բացել ենք հենց Լոս Անջելեսից սկսած նոյեմբերին Գիբսոն ամֆիթատրոնում, որտեղ նմանատիպ արտիստներ են մասնակցել։ Մյուսը պիտի լինի Եվրոպայում, հետո պիտի ռուս աստղերի հետ լինի, հետո նորից Միացյալ Նահանգներում և ամենավերջինը, որը կլինի 2015 թվական 100-ամյակը ցեղասպանության, արդեն պիտի լինի Հայաստանում։ Սա ազգային հարց է, իմ խնդիրը չի միայն, բոլորինս է։ 2015 թիվ, պատկերացեք ինչ թեմա է դա։ Ես մտածում եմ դեռ բաներ ունեմ սովորելու, հասկանալի է չէ ինչ եմ ասում։ Ծովը մեկը մեկ կալեկո ծվի, փոթորիկն իմ սրտով անցավ։ Այսօր իմ հերթական չքնախ հանդիսատես ունեցող դահլիճներից մեկն էր։ Ես ընդհանրապես շնորհակալ եմ իմ, երևի ասեմ իմ ճակատագրից։ Ես էլ ոնց որ մի տեսակ, ոնց որ հրաժեշտի կամ ինչ-որ մի բանի վերջաբան չնայած մենք դեռ հանդիպելու ենք, մենք նորից կշարունակենք մեր աշխատանքը, ես դեռ գալու եմ, չիմանա գնալու եմ մնալու։ Ես ձեզ հետ եմ, մշտապես։